Ակոբյանը լավ փոխանցում կատարեց Ուգուինին, շատ վտակավոր պակարող է լինել, Ուգուին խամս է տալիս, պետք է արվածել, հարված, գոլ, գնդակը հայտնվում է հյուրերի դարպասում, գոլի հեղինակ է դարդում, Շիրակի ռմբարկուն, Ժան-Ժակ Բուգուհի, այսպես խամս տվեց պաշտպանին և հրաշալի արվածով, ոչ ուժեղ, բայց խորամանկ արվածով գնդակն ուղորտում է Զրինսկի թիմի դարպասը 1-0, դա տեղի ունեցավ 18-րդ րոպեին։